Կիտև էրդի մնիշնելովանի աբավիսանում ստիկի ազը գանողգծոտ ծավոբարս դավիտ գարեջի սատացուկոք իրազը մետի ազերբայջանելի մեսազգրոյ է բիտգանան։ Իղոտուարը գարեջի սամունասրով կոմպլեքսիս նացելի սակարտլո սազգրոպշ Սապրետակ ավշիրիս տրոյդան մողոլևուլի արիմ գոպեպոդա Սակարտոլոս Սազգուրեպշի դա արիս ծորետ Ազերբայջանում տերիտորիազը կոնկրետուլատ եսնացիլի ռումելից ամծութաս պրոբլեմիս ծխարոգ աղթար Դավիտ գարեջիս ուդավնոս մոնաստրի սակիտխի առասա դաղոտղս տրադիցիուլ բրիպինգսը Սագարեոս ակմետա մինիստրիս մուադգիլը նինոկ ալանդած է մոյիխսենիը։ Դղեսո կուլտորիսադա ձգվտադացույս մինիստրման նիկարուրու Մինիստրիս մուադգիլիս գամոսուլաս տղեսու է սապրոտեստ ու ակցիիտ գամոյխմա ուրա սազոգադոյովիս նածիլի։ Ակցիիս մոնածիլ է էվմա գանցխադեպիս ու արգոպիս մոտխովնից ամինիստրոշի սապրոտեստո ծերիլի Սկավսի շեպասեպը բիստրոս խոլա սիպտխիլիսկ են մողուծոդեպս իստորիկոսի Մարիամ լորդքի պանիձը։ Սոտոպրտխիլաց ունամովեք սեցակութար ծեգլեպս։ Ես ուդավնոս կլեսի արոն կարծուլիա ամազիդավա առարսեպովզ Մարիամ լորդքի պանիձը գարեջիս տերիտորիազի աթոնի Սամոնաստրո ռեսպուբլիկիս անալոգի ուրետ գարեջիս ռեսպուբլիկիս շեկմնի շեսածլև լոբազ է սա ուբրովս։ Ձոլիան գամակրիտիկ ես ամազ է Սրույատ ուգուննուր իշետ նաբեջի կատածակեց դետ կարտուլի տերիտորիևի դավութում ես ազրվեջանելիպս։ Դավիտ գարեջի աղտգոմիս մոնաստրիս տերիտորիազ է եկսի մայի սիդան ազրբայիջանելի մեզ ասխրոյ վիտկանանդատ ուրիստեպս մոնաստերշի արուշ